Փետրվարի 5-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը։ Բարև ձեզ։ Վերջին երկու օրերին Հայաստանում գործող ցիկլոնի ազդեցությունը այսօր գիշերը կպահպանվի միայն Վայոց ձորում ու Սյունիքում, իսկ վաղը ցերեկային ժամերին այն ամբողջությամբ դուրս կգա Հայաստանի տարածքից, իր տեղը զիջելով արևմուտքից ներթափանցող անտիցիկլոնին, որը տարածաշրջանում կմնա մինչև փետրվարի 6-ը ներառյալ։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ այսօր գիշերային ժամերին հանրապետության մեծ մասում կդիտվի եղանակի պարզեցում։ Այսպիսով, այսօր գիշերը միայն Վայոց ձորում և Սյունիքում սպասվում է ձյուն, իսկ վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը այսօր գիշերը երկրի ողջ տարածքում կնվազի 5-ից 7 աստիճանով, բայց փետրվարի 7-ից 9 ընկած ժամանակահատվածում օդային հոսանքները կրկին կփոխվեն հարավ-արևմտյանի և օդի ջերմաստիճանը կբարձրանա 6-ից 8 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 13-ից 17, ցերեկը 1-ից 5 աստիճան ցուրտ։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 12-ից 15, ցերեկը 1-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 2 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 9-ից 14, ցերեկը 0-ից 4 աստիճան ցուրտ։ Լոռիում գիշերը սպասվում է 6-ից 11 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 9 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 7 աստիճան տաք է, Տավուշի ցածրադիր գոտում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 13-ից 16, ցերեկը 2-ից 5 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 8 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 4 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 4-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 4 աստիճան տաքություն, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 3-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 7 աստիճան տաք է, Արմավիրում գիշերը 4-ից 7 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն է։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 8-ից 12, ցերեկը 2-ից 4 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 5-ից 7 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը կգրանցվի 9-ից 14, ցերեկը 0-ից 3 աստիճան ցուրտ, նախալեռնային գոտում գիշերը 7-ից 12 աստիճան ցուրտ է, ցերեկը 1-ից 4 աստիճան տաքություն է, և հովիտներում գիշերը 2-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 8-ից 11 աստիճան տաք է։ Երևանում տեղումներ չեն սպասվում, գիշերը կդիտվի 4-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում։ Ցտեսություն։